Brookside Garden ենք եկել, Վարդերի ժամանակն է։ Հեսա կգնանք իսկական Վարդերի տեղը կնկարվենք։ Լսում եք գորտերի ձայնը։ Հիմա կլսեք։ Չոր մի տեսակ հետաքրքիր խուլ ձայն է։ Մի որ կապույտ գույնն եմ հագած, այս կապույտ գույնն է ինձ ավելի շատ հետաքրքրում։ Այն որ մի օր ուրիշ օր կանաչ հագնեի, կանաչ նստարանի վրա կնկարվեի, այ ես։ Կապույտը ավելի հետաքրքիր էր։ Ամենալավը այն է, որ այս Brookside Garden-ը համել անվճար է։ Շատ տեղեր ենք մենք գնացել, հենց պարտեզներ, որտեղ վճարովի է մուտքը եղել։ Իսկ ստեղ սենց համ սիրուն խնամված է, համ ամեն սեզոնին նոր բաներ, հետաքրքիր ու անվճար է։ Բասի, այստեղ հետնեմ ես քարերի մոտ։ Հա մի տեսակ գերեզմանի քարի նման է։ Ոչինչ, կնկարվենք։ Ֆլամինգոները նայեք ինձ սիրուն են, իրար կողք։ Սենց գնանք։ Հեսա իմ հետևում են, ես էլ մյուսը։ Սիրուն են, չէ՞։ Սպասի ես մի հատ վիդեո հանեմ ու նոր նկարի։ Այսօր լավ է, թեթև է, մարդ չկա շատ։ Ասեմ քեզ Աշունը ավելի սիրուն է ստեղ։ Բայց էլի հետաքրքիր է։ Ուղղակի մենք շատ ենք եկել, արդեն աչքերս սովորել է այս սիրունությանը, նույնիսկ չենք նկատում։ Այս կարմիրները նոր են։ Այս կարմիրները։ Նայում ես։ Սրանք նոր են։ Հույսերի անուններն էլ է գրված, այստեղ նայեք, հույսերի անունները։ Այս էլ է հետաքրքիր։ Տեղից միշտ բանաններ է կախված ըլնում, ես նկարներ ունեմ, որ բանանները կախված են։ Այսօր բանան չկա։ Այստեղ ինձ աղջիկների մոտ կարելի է հետո նկարվել մի քիչ։
Այդ ընդհանուր նկարեմ, հետո մի հատ կնկարվենք, էլի նստենք։ Այս կապույտների մեջ հետաքրքիր կլինի։ Ես ու Տիտանիկ։ Այսօր մենք եկել ենք այս վարդերի համար։ Հա, վարդերի համար ենք եկել, որտեղ վարդերի պիկն է բացվելու, նույնիսկ անցել է, նայի որոշ վարդեր շատ են բացվել։ Նայեք իմ հետևում են։ Մի հատ ընդհանուր մանգա։ Հեսա տեսեք ինչ վարդերի տեսականի կա ստեղ։ Բասը ես ընդհանուր մի հատ նկարեմ, հետո կնկարվենք։ Նայեք։ Բայց նույնիսկ անցել է ժամանակներ ու լավ հոտ է գալիս։ Մեզ սպիտակ վարդեր են նայեք։ Ու ստեղ նայի, կարմիրներն են։ Ընդհանուր նկարեմ, հետո կնկարվենք։ Շատ սիրուն են։ Մի քիչ ուշ ենք եկել, արդեն շատ են բացվել, կարելի է շուտ գալ։ Մի շաբաթ շուտ կարելի էր գալ։ Վարդագույն վարդերն են։ Վերջապես ես տեղին վարդերը գտա։ Հիմա ես տեղինների հետ կգամ։ Նայեք ինչ սիրուն են։ Ստեղ է դեղինները կան, լավ դեղին են սրանք։ Օրանժեն խփող դեղին են։ Քան սիրուն են, մարդ չի ուզում թողնի գնա իրանց։ Կպել եմ։ Վարդերի անունները մեկ-մեկ գրված է ստեղ։ Եթե կարդանք։ Կարելի էր ասում եմ մի շաբաթ շուտ գալ, նույնիսկ 10 օր կարելի էր շուտ գալ, ավելի փթթուն փարթամ տեսք ունենային բացված, հիմա արդեն շատերը հասցրել են թորոմել։ Frank էլ են իմ սիրած վարդերը դեղին։ Տեղին բացիկներ։
Հեքնաջից հոտոտ եմ։ Ու սենց ամբողջ այգին ծաղիկների մեջ տարբեր հետաքրքիր կոմպոզիցիաներով քամին էլ ես հետևին ես դարձնում է ամեն անգամ Իս ամենասիրուն տեղն է Brookside Garden-ի, նայեք։ Էլ ինչ պետք է լինի, սիրուն տաղավար է, ճապոնական ոճով կառուցված, ճիշտ է, այստեղ նկարները մութ են դուրս գալիս, բայց վիդեոները նորմալ են։ Կրյաները տեսար? Թրթլները։ Նայեք կրյանները։ Փոքր ու մեծ։ Ժամանակ է լինում, որ այս ամբողջ ափին քարերի վրա կրյաններ են ներում նստած։ Բայց ջուրը շատ բախտոր է, չէ՞։ Նայեք, որը ասեցի ձկներ կան ստեղ, փաստորեն փոքր ձկների։ Կրյանները նայեք ինչքան շոտ են։ Հələ նայեք 3-4 սաատ, սա 4 սաատ չեն, այս է շատ են։ Հələ նայեք։ Հիմա ես քանի հատ են։ Ինչ քիքցա։ Վիդեո։ Որ կողմով էլ գնանք միևնույնն այն, համար կամուրջով գնանք, լավ։ Կարելի է այս քարերով է անցնենք այն կողմը, կարող ենք կամուրջով էլ անցնենք։ Ծառը նայեք, որ հեռվից սպիտակ է երևում, ես հիմա չգիտեմ, իրա տերևներն են սպիտակավուն, թե ծաղիկներն է։ Հələ մոտենանք նայենք, ծաղիկներն են, թե տերևներն են։ Հետաքրքիր է։ Հələ նայենք։ Ահա, հələ նայի, ծաղիկները ինչ հետաքրքիր են։ Հələ նայեք, ամբողջ սենց այս ծառը, տերևները ծաղիկներով պատված ու սենց սիրուն։ Այսքան գալիս ենք ամեն անգամ նոր բաներ ենք հայտնաբերում։ Օրինակ այս մի ծառի տեսակը։ Դա ծաղիկներով հələ նայեք։ Հետաքրքիր ծաղիկներ են։ Սենց ամբողջ շերտ հորիզոնական տերևները սենց դասավորված են ու վրան ամբողջ սենց ծաղիկներ են։
Ես սենց ծար մորացել էի, տեսել եմ թե չէ։ Նայեք, գեղեցկությունը։